Պատրաստիր իդեալական տորտ, որպեսզի հաղթես։ Այսօր ես եւ իմ ընկեր Ռաֆոն մրցելու ենք իրար դեմ, որպեսզի տեսնենք, թե ով է մեզանից ավելի գեղեցիկ պատրաստում տորթեր։ Օրինակ, պատկերացրեք, սրանից պետք է ստանանք սա։ Արեշ դժվար է։ Ամեն փուլի վերջում իմ ընկեր Էդոն պետք է ընտրի, թե ում տորթն է ստանում միավոր։ Վիդեոյի վերջում ով հավաքեց ամենաշատ միավորները, նա էլ կհաղթի։ Բրո, շոկոլադը։ Այո։ Հո։ Նա դες մասից փորձեմ։ Մի արա, մի արա։ Դե ինչ, փուլ առաջին, այս փուլում Ռաֆ պետք է նկարենք, ուշադրություն, բառաբանները մտան։ Էմոջի։ Ես արդեն գիտեմ, թե ինչ էմոջի եմ նկարելու։ Իզո արդեն որոշել ես, թե ինչ ա լինելու քո էմոջին։ Այո։ Ինչ ա լինելու։ Գաղտնիք ա, կանեմ, կտենաս։ Գնացինք պատրաստելու մեր առաջին տորթը։ Ես կարծում եմ, որ կնկարեմ սրտիկներով էմոջին։ Հուսամ սիրուն կստացվի, իսկ էմոջիի համար ինձ պետք է դեղին կրեմ։ Վերցնում ենք սա, նախ կտրում ենք։ Միշտ երազել էի տորթ պատրաստեի ու վերջապես այսօր է եկել է։ Սարքում եմ շոկոլադի կամ էմոջի։ Այսպես դեղինը լցնում ենք։ Դզեց։ Համարյա թե պատրաստ է, բայց մի քիչ ավելի գեղեցիկ ստանալու համար մենք կօգտագործենք սա։ Հիմա տեքստուրա ենք տալի եւ գեղեցկացնում ենք, որպեսզի ավելի սիրուն լինի։ Եկավ հարթացնելու պահը, գնացինք, էս ինչ հաճելի պրոցես է, կարամ անվերջ սա անեմ։ Այժմ նույն բանը կողքերն ենք անում։ Համեմատած վերևի կողքերը բավականին բարդ է հարթացնելը։ Մի փոքր ճանճեր ենք անում, որտեւ ահա որ վատ հոտ է գալի, կամ էլ շոկոլադ է, հիմա չգիտենք։ Դուք ոնց հասկացաք ինչ է։ Մեկի համար շոկոլադ է, մեկի համար է, դուք ընտրեք։ Ես սարքում եմ իմ ձևով։ Ճանճերը անում ենք եւ կողքերը դատարկ չմնալու համար մի քիչ էլ գազարագույն կրեմից ենք պտտցնում։ Ժողովուրդ, էս ինչ բարդ է գեղեցիկ տորթ սարքելը։ Խնդրում եմ ստեղ նայեք։ Ասենք հիմա ուզում եմ այսպես գլադկի շերտ անեմ, պետք է շատ մանրակրկիտ ամեն դետալի վրա աշխատես, որ վերջնական իդեալական լինի։ Ձև չկա, ես Ռաֆոյին պետք է հաղթեմ առաջին փուլում։ Իրականում ես մասնագիտացված հրուշակագործ եմ, դեռևս հնուց զբաղվում եմ ես տորտերով։ Պատվերներ հիմնականում ունենում եմ, հենց այս տորտը իմ ամենաֆիրմեննի տորտն է։ Վաու։ Արեշ դժվար է։ Եվ կողքերից հիմա այսպես նախշ ենք տալիս ու ընտիր համ ա տալիս։ Բայց պետք է ավելացնել, որ ավելի լավ սենց չռա ու սենց չռոցի էֆեկտ լինի։ Արա նոր հարթ էր եղել, փչացրեցի։ A few moments later. Կարծում եմ սա իմ մաքսիմումն էր։ Առաջին անգամվա համար վատ չի, սրանից հարթ իսկապես արդեն չեմ կարա։ Ես այսքանով կսահմանափակվեմ ու միանգամից կվերցնեմ կարմիր գույնը։ Ծայրից աննշան կտրում ենք, որպեսզի կարմիր գույնով անենք մեր էմոջի սրտիկով աչքերը։ Մի քիչ անկեղծ ասած վախ կա մեջս, որովհետև առաջին անգամ եմ ինչ-որ դետալ նկարում կրեմով տորթի վրա։ Հուսանք լավ կլինի։ Էս ինչ հավես է։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, ինչ սիրուն եղավ առաջին սրտիկը։ Հուսանք երկրորդն էլ սենց լավ կլինի։ Ես ուղղակի ապշած եմ իմ ունակությունների վրա։ Խնդրում եմ ստեղ նայեք ու առաջին անգամվա համար կարծում եմ սա շատ էլ լավ է։ Այս մասը շատ հավանեցի, այսպես ենք անում, որ ավելի ինքը գրադիենտ էֆեկտ լինի։ Մարդիկ էլ չեն սիրում տորթերը միագույն, սիրում են խաղով, այսինքն գրադիենտ են սիրում։ Մնաց անենք բերանը, դա էլ լինելու է սև գույնով։ Գնացինք։ Սա հատուկ տորթի սև ներկ ա, որով էլ անելու եմ բերանը։ Առաջին անգամ եմ սրանից օգտվում, հուսանք շատ ջրիկ չի լինի ու սիրուն կլինի բերանի հատվածը։ Վաու, այս ինչ լավ ա լինում։ Կարծում եմ առաջին փուլում հենց ես եմ հաղթելու։ Նայեք իմ գրադիենտ կրեմով էմոջի տորթը ինձ սիրուն է եւ ես վստահ եմ, որ այս փուլում հաղթելու եմ եւ վստահ եմ, որ կարող եմ ավելի վատ ա սարքել։ Դե ինչ, ավարտեցինք, գնանք տեսնենք, եթե դատավորը ընտրի իմ տորթը, ապա նա ճաշակով է, եթե չընտրի իմ տորթը, ապա նա ճաշակով չի։ Ահա եւ վերջ, առաջին փուլի իմ տորթը պատրաստ է։ Գնանք տեսնենք, թե մեր այսօրվա դատավորը ում ա տալիս իր միավորը։ Հուսանք առաջին փուլում ես կստանամ։ Ծանոթացեք, մեր այսօրվա դատավորն է։ Մենք քեզ այնքան ենք կարոտել։ Մի քիչ շուշուտ արի մեր վիդեոներ էլի, հա։ Այո։ Ես մենակ ուզում եմ ավելացնել, որ այստեղ փոքր ատրիբուտ եմ դրել, ավելի տորթը իմաստավորելու համար։ Առաջին փուլը էմոջիների փուլն է, հիմա ասա ում էմոջին է ամենասիրունը ստացվել։ Հա, որ Ռաֆոն ասի, ինչ էմոջի է։ Ով ա ստանում այս փուլում միավորը։ Դեղին սմայլիկը։ Այո! Առաջին փուլում հաշիվը 1-0 է օգուտ ինձ։ Շատ տխուր ես, Ռաֆ։ Բացարձակ, պրոստը զարմանում եմ մարդկանց տկարության եւ ոչ արվեստը գնահատելու կարողության, հա, մարդկանց Եղբորդ ասում ես տկար։ Չեմ այդպես բառացի ասում, բայց արվեստը նենց բան է, որ ամեն մարդու արվեստը անհասանելի բան է։ Այո, մանավանդ արվեստը շատ Եվ ում անհասանելի։ որ հասանելի է, նա վեհ է, հա։ Փուլ երկրորդ, արդեն կռահում ես, թե ինչ ենք նկարելու այս փուլում։ Դե կենդանի էլի, ուրիշ ինչ պիտի նկարենք, որ։ Ճիշտ ես, այս փուլում պետք է նկարենք կենդանի, ու ես ուղղակի վստահ եմ, որ այս փուլում քեզ հաղթելու եմ ու դատավորի կողմից ես եմ ստանալու միավորը։ Գնացինք։ Ես արդեն որոշել եմ, թե ինչ կենդանի եմ նկարելու, ուրեմն ուշադրություն, նարնջագույն արջ։ Մեր արջի համար պետք է ականջներ սարքենք, դրա համար այս բլիթները կօգտագործենք ականջների համար, բայց դա մի փոքր ուշ։ Այս փուլի համար սարքելու եմ փիղ, փսիկով ուտելու ներկա, որը ես օգտագործել եմ տորտի ֆոնովի ներկի համար։ Հիմա կփորձարկենք։ A few moments later. Իսկ այս պահին այս սպիտակ տորտը պետք է նարնջագույն դարձնենք։ Դրա համար կտրում ենք այս նարնջագույն կրեմը եւ մեր տորտը նարնջագույն ենք սարքում։ Եկավ իմ սիրելի պահը, գժվում եմ կրեմը տարածելու համար, էս ինչ հավես է։ Ռաֆոն այս փուլում որոշել է փիղ սարքի, բայց դե բոլորս էլ գիտենք, որ արջը ավելի ուժեղ ու վայրենի կենդանի է, դրա համար փղին հաստատ հաղթելու է արջը։ Փիղը շատ թույլիկ կենդանի է, մի կենդանի, որ մկից վախում է, բա դա Ռաֆոն պետք է ընտրել, բա ես չէի ընտրելու։ Խնդրում եմ ստեղ նայեք, Կարոն արդեն պրոֆեսիոնալ է, ոնց եմ արդացրել, հələ զգացեք մի հատ։ Ուժս։ Գնացինք։ Սենց ֆոնովի ա պետք, և մի քիչ էլ, այսինքն շատ էլ չէ, այս սենց մի քիչ։ Վատ չի։ Ժամանակն է արջի ականջները դնելու։ Վերցնում ենք չոփը, կոտրում ենք։ Սա այսպես մտցնում ենք բլիթի մեջ և առաջին ականջը դնում ենք տորթի այ այստեղ։ Երկրորդ ականջն ենք դնում։ Օրո։ Նկարում ենք փիղը։ Մի հատ մտովի հասկանում ենք մեր փղի ընդհանուր կառուցվածքը։ Տեղերն ենք դնում, ստե կլինի ականջները, ստե կլինի իր այս մարմինը, ոտքերը և գլուխը։ Մնաց մեր արջի ականջները ներկենք։ Կարծում եմ մի քիչ բարդ է լինելու այս պահը, բայց տակից դուրս կգանք։ Այնուհետև ահա այսպես տարածում ենք։ Պոկվեց մեր ականջի արջը, պոկվեց մեր ականջի արջը։ Հիմա նորից պետք է ականջ սարքենք։ Ըխ, երկար չարչարանքներից հետո արջի ականջները պատրաստ է, այժմ եկավ աչքերի ժամանակը։ Խնդրում եմ իմ հրուշակագործ կոլեգաներին չդատեն, ես սիրում եմ մատով աշխատել։ Այս փիղը ավելի սարքում ենք ոչ կոմերցիոլ։ Նայեք ականջների համար ինչ տեխնիկա ունեմ։ Բութը դնում ենք ափի մեջ, պտտացնում ենք, դրեցինք, բութը չենք հանում։ Ոտքերի համար բթի վրա պտտացնում ենք։ Արեց, հանեցինք, արեց, հանեցինք, դրեցինք, հանեցինք։ Այս աչքերը սովորական չեն, սրանք հատուկ պատրաստված են ուտելու համար։ Մինչև տորթի վրա դնելը ես մի հատ կփորձեմ ու կարծիքովս կկիսվեմ։ Ինքը ավելի գիտեք որ համն է, այդ որ դուք մտածում եք, այդ մեկը չէ։ Որ շատ խորանաս համի մեջ կմոլորվես, հա։ Արդեն պետք է սկսենք փղի վրա ֆոնովի նկարել։ Այնուհետև վերցնում ենք վարդագույնը, որտեղ ինքը նոր ծված փիղ է, իրանց ականջների մեջ դեռ ռոզվինկի է։ Ռոզվինկի ականջի մեջը անում ենք ցուցամատի վրա, բայց այս անգամ ցուցամատը լցնում ենք մեջը, տանում ենք սա և ինքը տեղադրում ենք ականջի վրա։ Շատ կարևոր պայման է, որ սկզբից փիղը նկարել, հետո հարթեցնել, որ ինքը փղի չափով հարթենա։ Պահում ենք ուղիղ հարթեցնելու համար։ Ես վստահ եմ Կարոյի մոտ հարթեցումը չի ստացվում, որտեղ ինքը ճիշտ աշխատելու ձևը չգիտի։ Ափի դաստակը դնում ես 1, 2 և ուսով մի փոքր շարժում ես կատարում։ Ամենակարևորը չվախենաս հարթացնելուց։ Ուրեմն առաջին աչքը կդնենք այստեղ և երկրորդ աչքը կդնենք այ այստեղ։ Այժմ եկավ արջի քիթը անելու ժամանակը։ Վերցնում ենք սև կրեմը և օրա, ինչ վատ է գալիս։ Ինչ անենք, որ լավ գա այս կրեմը։ Հեսա այստեղից տրաքելու է ներկը։ Պարտադիր կողքերը տեսնում ենք փնթիավարի բան կա, չէ՞։ Մաքրում ենք կռեմը, վերցնում ենք մեր հարթեցուցիչը և կողքի կռեմը այսպես մաքրում ենք և մի քիչ էլ գրադիենտ ենք անում։ Իմ ստայլը գրադիենտ ստայլն է, ես տորտերը ստենց եմ սիրում սարքել։ Գրադիենտ կռեմով։ Վերցնում ենք մի փոքր կրեմ ու գրադիենտ ես անում անդադ։ Անդադ ինքը այս պրոցեսի մեջ պիտի լինի։ Անընդհատ, անընդհատ։ Կարծում եմ ավարտվեց շքեղ, փառահեղ մի հատ տորտ ա եղել։ Կարևորը չվախենաս տորտի ասպարեզում։ Չենք մոռանում արտաքին վերևի շերտի գրադիենտի մասին։ A few moments later. Օրա չի գալի ինչքան ուժեղ սխմում եմ։ Давай, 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 давай։ Вот։ Այժմ եկավ բերանը անելու ժամանակը։ Գրադիենտ տորտը պատրաստ է։ Նկարում ենք փիղը։ Ականջները գլխի ծավալից մեծ փակեցինք և կնճիթը լցնում ենք ականջները։ Վերցնում ենք մեր լապատկան և կռեմը թույլ ֆոնովի աշխատում ենք։ Իրականում այս տորթը ինչ եմ կապույտ անում, որովհետև ձեզ բոլորիդ ուզում եմ ասեի, իմ առաջնեկի սեռը տղա է։ Քթից այս սենց իջացնում ենք մի հատ գիծ։ Դնում ենք փղի աչքերը։ Ես ավարտեցի, տեսնենք թե ով միավորը կստանա։ Կարծում եմ իմ արջով տորթը պատրաստ է։ Հուսանք այս փուլում իմ արջը Ռաֆոյի փղին կջախջախի եւ միավորը կվերցնի իրեն։ Գնանք տեսնենք դատավորը ինչ է ասում։ Այ հիմա ասա տեսնենք, իմ նարնջագույն հավատա քեզ արջուկն ա լավը, թե Ռաֆոյի կապույտ փղիկը։ Անկեղծ։ Ում ես տալի միավորը։ Ռաֆոյի փղին։ Ռաֆոյի գրադիենտի համար եմ տվել այս միավորը։ Շիկարնը գրադիենտ է։ Շատ։ Շիկարնը։ Հաշիվը դարձավ 1-1։ Շարժվում ենք առաջ դեպի երրորդ փուլ։ Գնացինք։ Դե ինչ, մենք երրորդ փուլում ենք։ Այս փուլում պետք է նկարենք, ուշադրություն, մտավ բարաբանները։ SpongeBob-ին եւ Պատրիկին։ Դե ավանդույթներից չենք կարող շեղվել։ Ոնց կարող լինի արտ վիդեո ու մենք չսարքենք Պատրիկին ու SpongeBob-ին։ Ինչպես բոլորդ գիտեք, Պատրիկի դեմքը կլոր չի ու այսենց օվալաձև է։ Դրա համար մեր տորթը պետք է օվալաձև սարքենք։ Ինձ օգնության կհասնի այս սպիտակ ամանը։ Ճիշտ ասա, ուտելու չի, բայց դե իմ համար առաջնային է տորթի գեղեցկությունը, հետո նոր մնացածը։ Դրա համար պետք է հնարավորինս Պատրիկին նման ստանանք։ Սարքում ենք SpongeBob-ը։ Այսենց սաղ դեղինը միանգամից պթում ենք տորտի վրա։ Շատ մարդիկ կասեն՝ ինչի ես միանգամից անում, ես կպատասխանեմ, որտեվ տենց եմ ուզում։ Ամենաառաջինը պետք է կտրենք մեր թղթե ամանը։ Հիմա միասին ստանում ենք Պատրիկի գլխի ձևը։ Չէ, չեղավ էս ձևը, մի վայրկյան էլ։ Ամանի գաղափարը ապարդյուն էր, դրա համար սա գցում ենք մի կողմ ու երևի սկսենք ուղղակի ռոզվի ներկել մեր տորթը եւ Պատրիկի միայն դեմքը անենք, այլ այդ գլխի հատվածը բաց թողենք։ Այս մասը իմ ամենասիրած մասն է։ Վերցնում ենք սա եւ ուշադրություն։ Է, դե, հոգն այս հարթացնելու, սաղ վիդեոն գնում է։ Օրինակ ես եթե լինեի տորթ սարքող, դուք կվստահեիք ձեր առիթի տորթը ինձ։ Կամ ասենք պատկերացրեք ձեր հարսանիքն է, տորթը պատվիրում եք ինձանից ու կրեատիվը լրիվ վստահում եք իմ վրա։ Ինչ կլիներ, եթե ես լինեի տորթ սարքող։ Եկեք մի հատ մտածենք։ Եթե ձեր մտքին էլ ինչ-որ բիզնեսի անվանում եկավ, ապա մեկնաբանությունների բաժնում մի հատ գրեք, տեսնենք ով կլինի ձեր մեջից ամենակրեատիվը։ Այսքան անում անում եմ, մեկը լիքը սովորելու տեղ ունեմ։ Տենաց Ռաֆոն էլ ունի հարթացնելու պրոբլեմ, իրա մոտ ինչ է կատարվում հիմա։ SpongeBob-ի կռամը շատ ենք քսում։ Համարյա պրծանք հարթեցումը։ Շատ չեմ էլ հարթացնելու, որովհետև SpongeBob-ը սպունգ է ու սպունգը գլադկի չի, սենց ակոտիներով է։ Ուզում եմ հենց հիմա մեկնաբանությունների բաժնում գրես, թե քո ծնունդի տորթը ինչ թեմատիկայով ա եղել։ Տեսնենք ձեզանից ամենահետաքրքիրը ում տորթն ա եղել այս տարի։ Ահան համարյա, խնդրում լավ էլ լինի։ Դավայ, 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 դավայ։ Փու, լուրջ էլ չեմ կպնում, իդեալական ա։ Սևով անում ենք աչքերը եւ շատ կարեւոր բան, ինչպես հասկանալ աչքերի ճիշտ տեղը։ Մեջտեղը գտնում ենք, երկրորդ աչքը, անում ենք քիթը, նկարում ենք բերանը եւ թարթիչները։ Հիմա ներկում ենք աչքերը։ A few moments later. Այժմ Պատրիկի կանաչ տաբատը սարքելու ժամանակն է, դրա համար կտրում ենք կանաչ գույնը եւ անում ենք կանաչ տաբատը այ այստեղ։ Այժմ հարթացնում ենք։ Այժմ տաբատի համար այս գիծն ենք անում։ Ահա, ուղիղ, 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 գնա, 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 հոպ, ընտիր։ Այժմ սպիտակ ներկով անում ենք Պատրիկի աչքերը։ Այստեղ պետք է շատ զգույշ լինենք, որ հանկարծ չվրիպեմ։ Լավ չեղավ էս մեկը, մի վայրկյան։ Է, դե Կարո ջան, մի քիչ ուշադիր էլի, վայ։ Մի քիչ այսենց անձեռոցիկով ուղղել ա պետք է այս մասը։ Այդքան էլ գոհ չեմ անկեղծ ասած աչքերից, բայց դե ունենք այն ինչ ունենք։ Հիմա վերցնում ենք սևը եւ կողքերը այսենց ընդգծում ենք։ Մի քիչ տեղը եկավ։ Ես աչքերը որ կա, այսենց պետք է կպնի իրար։ Ահա։ Էլ ավել չեմ կպնում։ Այս արանքի բաց կողմերից չենք նեղվում, որտեվ սպիտակ ենք լցնելու։ Անում ենք աչքը։ Եվ աչքի վերջին դետալները այստեղ կլորներն ենք ավելացնում։ Այ, այսենց։ Շատ լավ է։ Եվ ամենավերջում մի հատ ունք այստեղ ենք անում եւ մի հատ ունք այ, այստեղ ենք անում։ Մնաց ատամները։ Եվ լեզուն։ Տեսնես Կարոյի Պատրիկն ա լավ ստացվել, թե իմ SpongeBob-ը։ Չռած ներքև։ Արա լավ էլի։ Վերջ։ Կարծում եմ սա իմ մաքսիմումն է, էլ չեմ շարժի տորթը, որ այս սպիտակը չլղոզվի ստեղ այնտեղ։ Գնանք տեսնենք այս փուլում դատավորը ում կտա միավորը։ Հեն այդ անկեղծ ասա, վարդագույն Պատրիկը, թե դեղին SpongeBob-ը։ Ում ես տալիս միավորը։ Մի հատ լավ մտածի, սենց խորը վերլուծի, գցի, բռնի, սենց նոր ասա վերջում։ Միավորը տալիս եմ երկուսիդ։ Խի։ Ռաֆ ասա խի։ Քանի որ SpongeBob-ն ու Պատրիկը հալալ հարազատ ընկերներ են, Այո։ ընկերության մեջ չկա գնահատական։ Ընկերության մեջ չկա գնահատական։ Եվ այս փուլում երկուսս Եթե վատնա, երկուսիս համար ա վատը։ Եթե լավնա, երկուսիս համար ա լավը։ Լավը, այո։ Այո։ Այս Հա, եւ այո։ Ինչպես SpongeBob-ն ու Պատրիկն են անբաժանելի ընկերներ, այս փուլում կհաղթի ընկերությունը եւ երկուսս էլ կստանանք մեկական միավոր։ Շարժվում ենք առաջ։ Մենք արդեն չորրորդ փուլում ենք եւ այս փուլում պետք է նկարենք միրգ։ Նենց միրգ եմ նկարելու, թագավորի ամենասիրած մրգով տորթ եմ պատրաստելու։ Ես արդեն անհամբեր եմ, դրա համար գնացի, դու էլ գնա մտածի ինչ ես սարքելու, որ գոնե միավոր ստանաս։ Հաջողություն։ Ախ, անանասը լինելու է իմ տորթի դիզայնը։ Եվ ի դեպ ամենավերջում կտրելու ենք անանասի այս վերևի հատվածը եւ ավելացնենք մեր տորթի վրա։ Պատկերացնում եք ինչ սիրուն ա լինելու։ Բայց մինչ կանենք այդ ամենը, մեզ պետքա սպիտակ տորթը դարձնել դեղին։ Ես նկարում եմ ելակ։ Ինչպես գուշակում եք, այս անգամ եւս աշխատելու ենք գրադիենտ ֆոնովի գույներով։ Կողքերը ֆոնովի կրեմ ենք անում։ Նայեք ինչ հավես գծեր ա լինում այս սարքով, ես շատ եմ սիրում այս սարքը։ Վերցնում ենք դեղին կրեմը, այսպես լավ, տեղը տեղին։ Ահա, այսպես։ Այժմ հարթացնում ենք։ Վաու։ Делаем так, а потом вот, ага, Вот так надо сделать. А потом вот так надо сделать. Սկսում ենք վերևը հարթեցնել։ Օ, չեներգետիկ անգլերեն տառերով։ Մի վայրկյան, սա նշանակում է, որ չեներգետիկը արդեն Ամերիկայում է։ Պետք է սա շատ շտապ փորձել, սա մի կողմ ենք դնում, սա ինձ այլևս չի հետաքրքրում։ Օ, շատ համեղ է։ Կարծես մոխիտո լինի։ Այսինքն չեներգետիկները կարող ես գտնել Ամերիկայի բոլոր հայկական խանութներում։ Սա ուղղակի հրաշալի է, սա երազ է, սա իրականությունն է։ Մի հատ խնդրում եմ հարթ շերտ զգացեք։ Վաու, սա նշել ա պետք, իսկ ինչով ենք նշում։ Չեներգետիկով։ Ախ, ես գիտեմ, որ ձեզանից մեծամասնությունը bubble gum-ի չեներգետիկն ա սիրում։ Եթե ես ճիշտ եմ, ապա վարդագույն սրտիկներ դրեք մեկնաբանությունների բաժնում։ Ախ, այս ինչ լավ էր։ Անանասի այս տեսքը ստանալու համար մեզ պետք կգա սև գույնի այս ներկը, որով կանեմ այսպես խաչ ու փաչ ինչ որ բաներ։ Հուսանք չեմ փչացնի։ Հանում ենք ելակի կանաչ պոչը եւ աշխատանք գրադիենտով։ Ինչպես տեսնում եք, մեր ելակը չոլկայով ելակ է եւ մեզ կմնա անել սև կետերը։ Էս ինչ հավես պրոցես ա։ Սև գծերը արդեն պատրաստ է, ուրեմն հիմա ուշադրություն։ Մի հատ շատ թույն լայֆհակով եմ անելու շարունակությունը։ Երբ ես փոքր էի, մամաս որ տորթ էր թխում, շոկոլադե գլազուրով այսենց գծերը անում էր, հետո վերցնում էր չոփիկը եւ այսենց անցնում էր շոկոլադի վրայով։ Եվ դուք վերջնական արդյունքը պետքա տենաք, թե ինչ սիրուն ա լինում։ Եկեք փորձենք, տեսնենք իմ մոտ կստացվի թե ոչ։ Օր, էս ինչ սիրուն ա լինում։ Էս ինչ հաճելի ա։ Խնդրում եմ մեր անանասը նայեք։ Արա շատ կայֆ ա։ Ինձ թվում է արդեն ժամանակն է մեր անանասի պոչը կտրելու եւ դնելու մեր տորթի վրա։ Եկեք փորձենք, տեսնենք ինչ ա ստացվում։ Օր ինչ դժվար ա կտրելը։ Հու, օր էս ինչ դժվար էր։ Հիմա այսենց մեջտեղն ենք խրում։ Օրո։ Օր էս ինչ սիրուն եկավ։ Լուրջ եմ ասում, ոչ միտեղ չեմ տեսել, ես ինքս եմ հնարել, այնպես որ կարող եք փորձել անանասի այսենց տորթ սարքել տանը։ Հիմա այս նույն վերևի սև շերտերը պետքա բոլոր կողմերը անեմ։ A few moments later. Ես վերջացրեցի, բայց ես ձեզ խաբել եմ, ես իրականում սկզբից էլ պատրաստում էի ձմերուկ։ Կողքի սև գծերը արված է, այժմ նույն փայտիկի շարժումը անում ենք այստեղ։ Մի հատ խնդրում եմ, ստեղ զգացեք։ 1-ից 10 բարային համակարգով մեկնաբանությունների բաժնում հենց հիմա գնահատեք այս հիասքանչ, աշխարհի ամենագեղեցիկ, ամենայուրահատուկ, ամենաշքեղ, ամենատարօրինակ, ամենահամեղ, ամենադեղին, ամենաանանաս տորթը։ Սպասում եմ քո մեկնաբանությունը, տեսնեմ թե ինչքան միավոր կստանամ քո կողմից։ Գնանք տեսնենք այս փուլում մեր շատ սիրելի ժյուրին ում կտա միավորը, ինձ թե Ռաֆոյին։ Գնացինք։ Արդեն պարզ է, չէ՞, թե այս փուլում ով ա ստանալու միավորը, Ռաֆայել։ Այո, ես։ Ես, ոչ, ես։ Արի դատավորին հրավիրենք ներս, տեսնենք ում ա տալիս իր արդար միավորը։ Մեր շատ սիրելի դատավոր, մի հատ գնահատականը տու ինձ գնանք, էլի հոգնանք արդեն։ Մի հատ տու ինձ գնահատականդ գնանք։ Բայց Ռաֆոն շատ ա տանջվել այս տորթի։ Ինչի վրա, այս սրա վրա։ Մի հատ, ինչի վրա, մի հատ բան կա։ Անանասը կտրել դրել ես դեղին կռեմ։ Բայց չեմ տանջվել։ Էսի դրել է պրոցես էս հատուկ ստանոկով, ստանոկ ա, ձեռով չի արել։ Շատ դժվար է, որովհետև Կարոն միշտ սիրուն ա սարքում, Ռաֆոն Գեշ, այո։ շատ ա տանջվում էս երեխեն։ Լավ, այս փուլում ես իմ միավորը կարծում եմ կտամ Կարոյին, քանի որ Կարոյին ավելի սիրուն ա, բայց Ռաֆ ջան, Մի հուսահատվի, Ռաֆ Ես վաղուց հասկացել եմ մարդկության տկարությանը։ Արա տկարը դու ես։ Հաշիվը դարձավ 3-2 օգուտ ինձ։ Շարժվում ենք մեր վերջին 5-րդ փուլ։ Գնացինք։ Վերջապես մենք արդեն վերջին փուլում ենք։ Խնդալու է ուղղակի քո սաղ արածները։ Ոնց կարելի է ամեն անգամ տենց անլուրջ մոտենալ հարցին։ Ի վերջո սա պատասխանատվություն ա, սա գործ ա։ Պատկերացրու մեկի առիթն ես անում, ասենք կնունքի տորթ ես սարքում։ Պետք է տենց հարամես։ Վերջին փուլը կոչվում է արտ։ Այո, այո, արտ։ Այսինքն դա ինչ է նշանակում, որ մենք իրավունք ունենք պատրաստելու մեր ճաշակով տորտ։ Այսինքն կապ չունի, թե տորտը ինչ թեմատիկայով կլինի, կարևորը կրեատիվ գտնվես եւ հաղթես այս փուլում։ Ռաֆոյի վրա, ինչպես կարող եք տեսնել, արդեն էներգիա չկա, բայց ես ահավոր ոգևորված եմ, որովհետեւ իմ ամենասիրած փուլն է սա։ Գնացինք կրեատիվ բաներ անելու։ Այս փուլում Կարոն սարքելու է թիթեռների, ֆեյաների, հրաշքների աշխարհ։ Տեսնենք ոնց կստացվի։ Դրա համար սրանք դնում ենք դեռ մի կողմ եւ վերցնում ենք կանաչ գույնը եւ այսպես կանաչը լավ լցնում ենք։ Պետք է կանաչ դրախտի այգի սարքեմ։ Ես Ռաֆոյից մի քիչ խոնավություն կքաշեմ եւ կանեմ գրադիենտ, ուրեմն կվերցնենք վարդագույնը։ Այսպես լավ կտպտկացնենք։ Արա, մանկությանս տորթի գույները։ Փոքր ժամանակվա տորթի սնունդը։ Այսպես լցնում ենք ստեղ, դնում ենք սա ստեղ, որ ֆոնովի լինի։ Տեղը տեղին։ Այսա, այսա ուզում։ Վերջին փուլն է։ Բնականաբար այս փուլը ես եմ հաղթելու։ Այստեղ անում ենք ամպերը, երկինքը, իսկ այստեղ անում ենք մեր կանաչապատ Երևանը։ Խի ասենք կլինի տորտ օպերա, տորտ Սպարտակ, Սևամորթի ժպիտ, Միկադո, տորտ Կարակում, էդ ինչ անունն է։ Ժողովուրդ, բավականին բարդ է գրադիենտի հետ աշխատելը, որտեղ ֆոնովի առումով ինքը բարդ է լինում։ Ես ապշում եմ Ռաֆոյի վրա, ոնց է ինքը կարողանում ֆոնովի գրադիենտ ստանա։ Օրա, նայ, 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 կանաչումը։ Հələ մեջտեղի գրադիենտը նայ։ Փաստորեն շատ սխալ որոշում էր երկու գույն խառնել իրար, մի հատ սենց անկապ բան ստացանք, բայց հոգ չէ, հիմա ես դա կշտկեմ, օգնության կհասնի աշխարհի, տիեզերքի, մոլորակի ամենաուժեղ գույն նարնջագույնը։ Այո, նարնջագույնը գալիս եւ փրկում է միջավայրը։ Հիմա մեր շատ սիրելի նարնջագույնը այս վատ ու գեշ միջավայրը պետք է փրկի։ Անում ենք երկինքը։ Քանի որ սա խոտ ա լինելու, հա։ Մի փոքր շատ էլ չէ, այս նյութից ենք ուզում ստեղ կաթ, հա, որպեսզի ամպիկի համար գրադիենտ անենք։ Անում ենք ամպիկները, արդեն նկարած ամպիկները այսպես ենք անում։ Երևանյան տորթի համար ունենք նաև վարդեր։ Վարդ, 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 վարդ։ Հիմա Օր այս ինչ հավես է, նայ։ Օպա, օպլաս, օպա։ Խնդրում եմ մի հատ գեղեցկություն զգացեք։ Բա որ ասում եմ նարնջագույնը գալիս եւ հրաշքն է գործում, գալիս եւ փրկում է աշխարհը։ Այսա, այսա, նայ։ Արտ փուլում ինձ թվում է ես եմ հաղթելու։ Վաու։ Այժմ ինձ օգնության են հասնում այս գեղեցիկ թիթեռնիկները, որը հատուկ կոնֆետներ է տորթի համար պատրաստված։ Սրանով կզարդարենք մեր տորթը։ Ամենակարևոր երևանյան դետալը։ Տորթ էներգետիկ։ Տիրա։ Եվ ամենագլխավոր դետալը, այսինքն ինքը վարդից էլ ուժեղ մի ըմպելիք է։ Ես ավարտեցի իմ արտը, հուսամ դատավորը ճիշտ կգնահատի եւ արդար։ Գնացինք։ Մեր դրախտի այգին գրեթե պատրաստ է։ Եկավ թիթեռնիկների ու ֆեաների աշխարհը գեղեցկացնելու ժամանակը։ Առաջին ծաղիկը դնում ենք այստեղ։ Այս թիթեռնիկը կդնենք այս մեջտեղում, ահա, այսպես։ Այս մեկը կդնենք դեպի երևի այսպես, այստեղ։ Այս մի թիթեռն էլ կդնենք այ այստեղ։ Սա այստեղ ներքև ավելի։ Եվ վարդագույնը այստեղ գլխավոր մեջտեղում։ Վաու! Ես իսկապես կհուզվեմ։ Էս ինչ եմ արել։ Ես օֆիցիալ արդեն տորթերի պատվերներ եմ գրանցում, կարող եք գրել իմ Instagram-ին։ Կվերցնեմ առաջին 50 տորթի պատվերներ, այնպես որ գնացեք գրեք իմ Instagram-ին, ես այսօրվանից տորթ սարքող եմ։ Գնանք տեսնենք դատավորը ում կտա իր միավորը։ Այժմ ժամանակն է որ գնահատես, թե ում արտ տորթն է ամենասիրունը։ Այս գեղեցիկ դրախտային թիթեռնիկներով այգին, թե Ռաֆոյի անհասկան։ Էներգետիկով տորթը։ Անհասկանալի չի, ես կբացատրեմ։ Ինչպես տեսնում ես, սա երկինքն է, Ահա։ սա չէներգետիկն է։ Օ։ Չէներգետիկը պատահական թափվել է երկնքից, այսինքն ինքը այդքան մեծ արժեք ունի։ Թափվել է ու այնքան ինքը սենց հարուստ ու առամատնի բան է, որ սենց ծաղիկներ ա բուսնել տակը։ Օ, այս որում ես եմ միավորը տալի Ռաֆոյին, դու էլ ես։ Ոչ, այդ ունեմ։ Իրան տամ նեղվի։ Շատ կնեղվի, դաբլ կնեղվի։ Ում ես տալի միավորը։ Ես իմ միավորը տալիս եմ Ռաֆոյին, այս հարթ մակերեսի։ Այո, ես համաձայն եմ։ Մակերեսի համար տվեց։ Որտեվ քոնը մի քիչ նայ, սենց թիթեռնիկներ կա։ Էսի լավ դե։ Քոնն է վատը, չէ՞։ Օրա շոկոլադ։ Օրա շոկոլադը։ Այո։ Վատ է։ Հել։ Դուզել։ Դուզել։ Հո։ Նա տեսքո մասից փորձեմ։ Այս մասը տորթի, այս մասը, ասում են ամենահամովն է։ Քոնը գեշ է։ Սախ կերար։ Դուք եք ասա, հո։ Ան։ Okay, հա։ Քեզ հարամանում։ Հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ։ Չմոռանաս միանալ ալիքին, որպեսզի բաց չթողնես հեռակա ավելի հետաքրքիր ու մասշտաբային վիդեոները, նաև հավաքում ենք 25,000 լայք։ Այո, 20, ընդամենը 25,000 լայք և խոստանում եմ, որ նման վիդեոներ ավելի շատ կլինեն ալիքում։ Միանա, միանա, յա, կարա։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։